Bara vizes balekamner, yeterum noriz gdik show-na. Esor va teman taga aghchik garla khiravichakner, mi khostov gnatsin garach. Ara Thomas-ik asmum tsartel nanga va arten tamis tuskalos pti hetneres hast ban vekalen, kha. Ara beno, im hast bana mishte limet a do matatsi. Սմա անծանոտ կնոջ կրծքերը շատ անկանխատեսելի են, միջև լիֆը չանես, չես պատկերացնի, ինչքան պտի կզես, որ պտուկը բռնես։ Երկու ընգեր խոսում են են մեկնը Սմա, արա աղբեր են որ անես թույն պուծ եմ կունե, որ տենաս ինչ պուծ եմ կունե, կլիրս կպաչես։ Այդենց միատե խոսքի կա, Սմա, տաշած պուծը գետին չի մնա։ Սմա տղան քնքշանքով համբուրեց նրա շորթերը, աղջիկը հաճույքով սեղմեց բդերը և ջարդեց տղայի ակնոցները։ Զիո բրկ հածին Սմա կյանք մտկարա սնձի կոմպլիմենտ անես, Սմա հաղակյան քեսական եմ, Սմա դիասը, Սմա միակ նարկոցիկը, որի վրա ես հաճույքով կնստեի այդ քո դեմքնը։ Սումա մեր աղջիկը շատ լավ աղջիկը, անող, տնող, էփող, թափող, լրիվ տան աղջիկ, ընդամենը մի անգամ ածածել են էր զզվելով։ Սումա հանվի քանի չի սկսել, Սումա ինչը չի սկսել, Սումա շուտ արա հանվի արի սպալի քանի չի սկսել, Սումա հա բայց ինչը չի սկսել, խես քեզ ասեմ սպամ, Սումա աղջի շուտ արա հանվի արի սպալի քանի չի սկսել, Սումա հա բայց մենք հլա ամուսնացած չենք, Սումա վսյո սկսվավ։ Ենգեր ընգերո չէ արստում ասմա, ապետ կնի կտ սիրուն ասմա, ադեք հունը մենք էլի։ Երկու խոպանչու կնիկ իրարդ խոսում են ես մեկը մեկին ասմա, աղջի, որ մարդը տստե չի, ոնց ես կեզ բավարարում։ Ասմա լսի գնալուց առաջ նատ ապարատը արել, անունը վիբրատեր, ասմա էտի մի ասլումը ու ինք իրա գործը սա անումա։ Ասմա լավ աղջի սուս դրա ունը միտ ու դրա դարդից սա ատամներս թապեց։ Սմա պետ կուրսի ես ժաշտալնա ճիշտ է քունելը, ասմա ճիշտը ժաշտալնա աղբեր, ասմա դխի որ, ասմա դե ժաշտալուց ում ուզում քունում ես։ Ասմա ես թազ այֆոնը դուրս է եկել ու հիմա լիքը աղջիկներ միջև կոկորդը գործի մեջ խրված են։ Սա անեկդոտը հին անեկդոտ էլի, սենց երաժիշտներ կային, Ջանիս Ջոպլին ու Դեմիս Ռուսոս, դրա վախտերն էլի։ Սմա տատի հարևան տատին ասմա, մեր հարևանի աղջիկը լրիվ փչացել ասմա, խի, ասմա սա, որ ընկերոջը կվեկալ են կգան կմտնեն սենյակ, ես աղջիկը կասի կյանք Ջանիս դնեմ թե Դեմիս։ Արա մարդու կնիկ ուզում է սահմանը անցնեմ, ոբշմ դակում էլ չկա, բան չկա, չգիտեմ ոնց անցնեմ, մի հատ կով եմ վեկալում, ես կովի կաշին հանում եմ, ոբշմ մտնում են ես կաշվի մեջ ու ուտենց էթում են էլի, երկու ոտ էս մարդն ա քայլում, երկու ոտը կնիկն ա քայլում, քայլելով ահագին գնում են ես մարդը, ասում ա կնիկը լֆռատ ես, ասում ա հետևներս, որ մարդ չկա դուրս կնք, ես կնիկ էդ բացի ծակիս նայում, ասում ա այ մարդ մարդ չկա, բայց մի հատ ցուլ կատաղած սրած վրներս ա գալի։ Ես ընգերը ընգերը հուն ասմա կյանքս իմա ինչ ես տակից հակել, ասմա ռոզվի տարուսիտ, ասմա իսկ ավելի մանրամասըն, ասմա իսկ ավելի մանրամասըն 80% բամբակ 20% սինթետիկ։ Արես կնիկը գործի չուտ ա գալիտուն, տենումը բաղնիքիս մետ տգլոր աղջի կալնում, ասմա վայք ու արես մարդ սա գժվե, թե տղեսա մեծցել, արասմա կաղա պապին ա իրա ուժերին վստահ է։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։